Երևանի յուրօրինակ գեղեցկության բաղադրիչներից են մայրաքաղաքի շուրջ 3 տասնյակ ջրավազաններն ու ջրային կառույցները՝ ինքնատիպ ու չկրկնվող։ Դեռ 1968 թվականին մայրաքաղաքի սրտում, ներկայիս Հանրապետության և Շահումյան հրապարակների միջանկյալ պուրակում, Երևանի հիմնադրման հոբելյանական 2750-րդ տարեդարձի կապակցությամբ շահագործման հանձնվեց շատրվանային համալիր 2750 ջրամղիչ խողովակներով։ Այն, ինչպես և Երևանի մյուս նմանատիպ կառույցները, թեև ամեն տարի ենթարկվել է ընթացիկ նորոգման, սակայն երկար ժամանակ չի հիմնանորոգվել։ Նման նախաձեռնություն է հանդես բերել Հայբիզնես բանկը, որը Երևանի քաղաքապետարանի հետ համատեղ կյանքի է կոչելու արդեն հերթական ծրագիրը։ Ձևավորված է Երևանի քաղաքապետարանի հետ արդեն ավանդական համագործակցություն։ Մենք արդեն ունենք կատարած որոշակի աշխատանքներ քաղաքապետարանի հետ համատեղ և ասեմ, որ Երևանի քաղաքապետարանը, ի դեմս քաղաքապետի, շատ դրական է վերաբերվում բանկի այս նախաձեռնություններին և օժանդակում է այս աշխատանքներին։ Շատրվանների հիմնանորոգման աշխատանքները մեկնարկել են փետրվարին։ Սկզբունքը մեկն է՝ չշեղվել նախագծային լուծումներից, վերականգնելով կառույցի նախնական տեսքը։ Համոզված եմ, որ բանկի այս նախաձեռնությունը կվերականգնի այս գեղատեսիլ պուրակի և ցայտաղբյուրների երբեմնի հմայքը, որը միշտ եղել է մեր երևանցիների և հյուրերի սիրելի վայրերից մեկը։ Այժմ ընթանում են նոր խողովակաշարերի անցկացման, ներկման աշխատանքները, իսկ այս բետոնյա սալերը կվերածվեն մեծ խճանկարի՝ գեղագիտական տեսք հաղորդելով ջրային կառույցին և յուրահատուկ ընդգծելով թափվող ջրի տպավորությունը։ Կհարթեցվի ու կարգի կբերվի նաև ավազանի հատակը, կվերականգնվեն վնասված եզրաքարերը։ Հիմնանորոգման աշխատանքները կավարտվեն մարտի վերջին։